Սուր շնչառական հիվանդությունների 199 դեպք է գրանցվել Լոռու մարզում, բուժհաստատություն այցելածներից 164-ը երեխաներ են, ինչպես զերծ մնալ հիվանդությունից և դրա առկայության դեպքում ինչպես պայքարել։ Ներկայացնում է մոլորակը։ Պաշտոնական հրավեր Լոռի ջրմուղի տնօրինությանը, Ֆորտունա հեռուստաընկերությունը անդրադառնում է Լոռի ջրմուղի մեկնաբանությանը և ևս մեկ անգամ ներկայացնում բնակիչների չդադարող դժգոհությունները։ Եվ որվա համայնքը Ձյունաշող, այստեղ դպրոցի շենքը նորոգման կարիք ունի, իսկ մանկապարտեզ ընդհանրապես չկա։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես սուր շնչառական հիվանդությունների 199 դեպք է գրանցվել Լոռու մարզում, բուժհաստատություն այցելածներից 164-ը երեխաներ են։ Ինչպես զերծ մնալ հիվանդությունից և դրա առկայության դեպքում ինչպես պայքարել, պարզաբանում է Վաչե Մատինյանը։ Եղանակները ցրտում են, իսկ հիվանդանալու ռիսկը մեծանում է։ Սուր շնչառական հիվանդությունները սկսում են գլուխ բարձրացնել։ Այդ հիվանդությունների խմբին են դասում սուր շնչառավիրուսային վարակները։ Հիվանդությունը փոխանցվում է օդակաթիլային ճանապարհով, իսկ աղբյուրը հանդիսանում է վիրուսագիր մարդը։ Սուր շնչառական հիվանդություններով ավելի հաճախ հիվանդանում են մինչև 14 տարեկան երեխաները։ Հայաստանի առողջապահության նախարարը արդեն հանձնարարականներ է տվել հանրապետության բուժհաստատություններին, որպեսզի կազմակերպվեն միջոցառումներ և կանխարգելեն սուր շնչառական հիվանդությունների տարածումը, նշում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանիսյանը։ Արկում նոյեմբերի 9-ից պետք է մոնիտորինգ կատարվի, ջերմուցման սեզոնը սկսվում է, ջերմաչափում պետք է կատարվի դպրոցներում, մանկապարտեզներում, բացի դրա բոլոր հիվանդներին պետք է անմիջապես հայտնաբերվեն, մեկուսացվեն և ուղարկվեն պոլիկլինիկա համապատասխան բուժում ստանալու համար։ Սուր շնչառական հիվանդությունների տարածումը կանխելու համար միջոցառումներ է կազմակերպվելու մանկապարտեզներում, դպրոցներում, ինչպես նաև բուժհաստատություններում։ Պատվաստվելու են թիրախային խմբի ներկայացուցիչները, երեխաները, դպրոցականները, բուժաշխատողները, ծերատան շահառուները և մանկատանսաները, ինչպես նաև նրանց խնամողները։ Լոռու մարզում վերջին շաբաթվա ընթացքում գրանցվել է սուր շնչառական հիվանդությունների 199 դեպք, որից 164-ը մինչև 14 տարեկան երեխաներ են եղել։ Առաջին հերթին երեխեքին մեկուսացնում ենք, առանձնացնում ենք իրանց մի տանը, ես այս պահին 4 հատ փոքր երեխա ունեմ, մեկը հիվանդացել է, նրանց մեկուսացրել եմ, չենք դիմել այն պայմաններում, սխտոր ենք շատ օգտագործում։ Անտիբիոտիկներով ու տնային պայմաններով երբեմն, երբ որ վիճակը շատ ծանրանում է, դիմում եմ։ Տակ պիտի հագնվենք, եղանակին համապատասխան հագնվենք, ես օրինակ նիվեմ։ Հիմա այս պահին է թեթևակի դրա մեջ է, դիմել եմ բժշկին, այդ բժշկը դեղորայքի է շաբաթին։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանիսյանը հորդորում է հիվանդություններից խուսափելու համար հագնվել եղանակին համապատասխան, կարգավորել ջեռուցման հարցը, իսկ օրգանիզմի իմունիտետը բարձրացնելու համար օգտագործել վիտամիններով հարուստ սննդամթերք։ Եթե հիվանդանում են, անմիջապես դիմեն բժշկի, ինքնաբուժմամբ չզբաղվեն, որովհետև ինքնաբուժմամբ սպաղվելուց հետո հիվանդությունը բարդանում է ու ավելի երկար է տևում, անմիջապես եթե բժշկի դիմեն, բուժումը կազմակերպվի, ավելի լավ ընթաց կլինի։ Եվ խորհուրդ եմ տալիս ծնողներին, եթե երեխան հիվանդ է, դպրոց և մանկապարտեզ չուղարկեն, ավելի լավ է տանը մնա, բուժվի, մյուս երեխաներին չվարակի։ Վերջում մի քանի խորհուրդ բժիշկներից սուր շնչառական հիվանդությունների կանխարգելման համար՝ չշփվել վիրուսագիր անձանց հետ, չզբաղվել ինքնաբուժությամբ, պահպանել հազալու և փրշտալու վարվելակարգը, խստորեն հետևել անձնական հիգենային, հագնվել եղանակին համահունչ, հաճախակի օդափոխել փակ տարածքները։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը շարունակում է գործել որդեգրած քաղաքականությանը համապատասխան և լրատվական կամ այլ հաղորդումների միջոցով, անդրադառնում է հասարակությանը հուզող հարցերին, բարձրաձայնում խնդիրների մասին և արձանագրում փաստեր, այսպիսով սովորաբար պատասխանատուներ տեղեկանում են հասարակության դժգոհությունների մասին և փորձում լուծումներ գտնել դրանց, իհարկե որոշ բացառություններով։ Պաշտոնական հրավեր Լոռի ջրմուղի տնօրինությանը, Ֆորտունա հեռուստաընկերությունը անդրադառնում է Լոռի ջրմուղի մեկնաբանությանը և ևս մեկ անգամ ներկայացնում բնակիչների չդադարող դժգոհությունները։
Օրերս հեռուստատեսությամբ հայտարարվել էր, որ Վանաձորում եւ Հարակից համայնքներում ապահովված է շուրջօրյա ջրամատակարարում։ Այս կապակցությամբ Ֆորտունամարզային հեռուստաընկերություն ստացվել են բազմաթիվ ահազանգեր։ Հեռուստադիտողները դժգոհում էին մեջբերելով իրենց թաղամասն ու նշելով, որ իրենք շուրջօրյա ջրամատակարարում չունեն եւ հայտարարվածը ապատեղեկատվություն է։ Հեռուստաընկերության լրատվական ծառայությունները անդրադարձան այս խնդրին ահազանգերի հետքերով, գնացած լրագրողը պարզեց, քաղաքը եւ Հարակից համայնքները ապահովված չեն շուրջօրյա ջրամատակարարում։ Ջերմուղից գնացել ենք գրե բերել։ Հնար կաշկեքը դասակարեն, խեքս գնում ենք կաշկեքով վերունեմ բերել։ Հարցի շուրջ խոսեց նաև Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, կրկին մոլորակ լրատվականի տաղավարում շուրջօրյա ջրամատակարարում հարցրեց Դարփինյանը, նման բան չկա, փաստեց նաև քաղաքապետը։ Ճանապարհների մասին ինչ ասեցին, որ Վանաձորյան բոլոր ճանապարհները շատ գեղեցիկ կառուցված, ասֆալտապատված եւ նշագծված են։ Չեն ասել այդպես։ Ոչ, ասացին, շատ հաճախ ասում են հակառակը, որ սակատակի ձևով հարգարժան վանաձորցիներ։ Ճշմարտությունը ես գերադասում եմ ամեն ինչից։ Ինչևէ, հիմա զարգացումների մասին Վանաձորյան օրեր հաղորդաշարի հերթական թողարկումը տեղադրվեց հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջում։ Լորի ջրմուղ Facebook-յան էջի ծառայականքը չուշացավ։ Մեկնաբանությունների բաժնում ջրմուղը մասնավորապես գրել է. «Մեջբերում եմ»։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, եթե իսկապես մտահոգված եք, պարտավոր եք բազմակողմանի լրատվություն ապահովել։ Բարեհաճեք ձեզ անհանգստացնող հարցերն ուղղել նաև ջրամատակարար հիմնարկին։ Դրել եք վթարի կադրեր, մինչդեռ այդ վթարը սեփական տնակի ջրագծի վրա է, և պարտավոր է սեփականատերը այն վերացնել։ Մեր ընկերությունը բազմիցս պատասխանել է նրանց։ Կայացած հեռուստաընկերություն Ֆորտունա, բացատրեք ձեր կադրերին, որ միակողմանի լրատվությունը լրատվություն չէ։ Մեջբերման ավարտը։ Ֆորտունա հեռուստաընկերության պաշտոնական պատասխանը բնավ չուշացավ։ Մեջբերում եմ նաև հեռուստաընկերության պատասխանը։ Շատ պարտաճանաչ լորի ջրմուղ, մենք անպայման կհետևենք ձեր խորհրդին։ Շատ լավ է, որ տեղյակ եք բազմակողմանի եւ օբյեկտիվ լրագրության օրենքներին։ Սիրով հրավիրում ենք ձեզ ուղիղ եթերում պատասխանելու հեռուստադիտողի հարցերին։ Անհամբեր կսպասենք ձեր պատասխանին։ Հաղորդմանը կհրավիրենք նաև ջրագծի վրա գտնվող տնակի բնակիչներին, ինչպես նաև սիրով կլսենք մեր մասնագիտությանը վերաբերող ձեր ցուցումները։ Եթերի հրավերը կուղենք նաև ձեր վերադաս կազմակերպությանը, քանի որ հասունացել են ջրմուղ կոյուղուն վերաբերող բնակիչներին մտահոգող բազմաթիվ հարցեր։ Համեցեք, խնդրում ենք չմերժել։ Մեջբերման ավարտը։ Եվս մեկ հավելում՝ միակողմանի կամ բազմակողմանի լուսաբանման որևէ հարց չի կարող բարձրացվել այն դեպքում, երբ լրատվամիջոցը արձանագրում է փաստը, այս դեպքում այն, որ փաստացի քաղաքում շուրջօրյա ջրամատակարարում ապահովված չէ։ Հետաքրքրական է նաև, որ Facebook-յան մեկնաբանության մեջ ջրմուղը մոռանալով տեսանյութի ամենակարևոր ասելիքը անդրադարձել է ջրի վթարին, որտեղ նյութը պատրաստող լրագրողը ոչ ոքի չի մեղադրում վթարի համար, կրկին միայն արձանագրում է անհերքելի փաստը։ Ի դեպ, նկարահանման պահին էլ երկրորդ ավանի գլխավոր փողոցի ամբողջ երկայնքով վթարված խողովակից ջուր էր հոսում։ Ինչևէ, այս դեպքում ևս հեռուստաընկերությունը զերծ կմնա որևէ որակում տալ ջրմուղի աշխատանքին, առավել ևս, որ դրա կարիքը առանձնապես չկա։ Հեռուստադիտողները բազմիցս խոսել են ջրմուղի աշխատանքների մասին, հիմա պաշտոնական հրավերի մասին։ Հարգելի բարեկամներ, Լորի ջրմուղ կոյուղի ընկերությունը Վանաձորյան օրեր հաղորդաշարի հերթական թողարկման մեջ տեղ գտած Վանաձորի ջրամատակարարման մասին նյութի վերաբերյալ սոցիալական ցանցում հայտնել է իր դժգոհությունը որպես ոչ օբյեկտիվ լրատվություն։ Հաշվի առնելով վերոհիշյալը, մենք որոշեցինք ուղիղ եթերի հրավիրել ազգային կենսական նշանակության կարևորություն ունեցող այս կազմակերպության տնօրինությանը, հանրությանը ներկայացնելու իր կատարած աշխատանքների մասին տեղեկություններ, քննարկելու նյութի ոչ օբյեկտիվությունը, ինչպես նաև պատասխան հանելու հեռուստադիտողների հարցերին։ Այս առիթով, հարգելի վանաձորցիներ, խնդրում ենք ձեր հարցերն ուղղել նաև գրավոր Facebook-յան մերեջում այս հաղորդագրության մեկնաբանությունների տողում։ Լորի ջրմուղ կոյուղի ընկերությանը վերաբերող ձեր ցանկացած հարցը տեղ կգտնի հաղորդման մեջ։ Ի դեպ, հարգելի Լորի ջրմուղի տնօրինություն, հրավերն ընդունելու դեպքում կարող եք զանգահարել հեռուստաընկերության լրատվական ծառայություն 055 458 468 հեռախոսահամարով, և մենք ձեզ կտեղեկացնենք օրվա և ժամի մասին։ Կարող եք գրել նաև մեր Facebook-ի պաշտոնական էջին։ Մերժելու դեպքում ևս խնդրում ենք տեղեկացնել։ Իսկ հիմա մեր հեռուստադիտողին առաջարկում ենք ևս մեկ անգամ դիտել տեսանյութը, որի մասին խոսվում է։ Ուրեմն ժամի 5-ի ջուրը տալիս են, միջև իրիկուն ժամի 10-ը։
տասից կտրում են միջև առավոտվա 4-ը, 7-ից տալիս են միջև 1-ը և հաջորդ օրը 1-ը։ Ալվարդ Միրզոյանն անգիր գիտի ջրամատակարարման ժամերը, առանց դրան հնար կլինի անգամ խմելու ջուր հավաքել, չհաշված նաև կենցաղային մակրության ու լվացքի համար։ Նա Ֆորտունայի լրահավաք հեռախոսին զանգահարողներից մեկն էր, կինն ապրում է Վանաձորի Աղայան 59 կոտորակ երկու շենքում, ասում է շատ է վրթովվել լսելով, թե Վանաձորն ամբողջությամբ ապահովված է շուրջօրյա ջրամատակարարմամբ։ Մենք էլ ենք Վանաձորից, ասում է Ալվարդ Միրզոյանը, հապա ինչու մենք էլ օրը 24 ժամ ջուր չունենք։ Հաղորդումավոր 3 անգամ լոհաման եմ լվանում, լվացք եմ անում, մենք էլ ենք ուզում տանտիկին դառնանք, ակուրատնի տիկիններ դառնանք, մենք էլ մակրություն ունենանք, վեդրոյով առաջի արկի ջուր չբարձացնենք, 9-րդ հարկ կամ 6-րդ հարկ։ Կնոջ խոսքով ջրամատակարարումն անկանոն է, հաճախակի ընդհատումներով։ Երբեմն օրերով ջուր չունենալու պատճառով շենքի տարած բնակիչները ստիպված են լինում դույլով ջուրը բարձրացնել վերի հարկեր։ Մենք ջուր չունենք, օրերով էլ պահարեղի ջուր չենք ունեցել, ջրմուղից գնացել ենք կրե բերել։ Հնար կաշկի կդասած արեք, հայք սկնում ենք կաշկի քովեր ունեմ բերում։ Ցածր հարկերից էլ դժգոհողներ կան, օրինակ Վանաձորի բազում թաղամասից Բուլղարական ավանի բնակիչներն ասում են, որ նախկինում մինչ ջրատար խողովակների փոփոխությունը ջրամատակարարումը շուրջօրյա էր, դրանից հետո ջրի քանակը քչացել է, վթարները շատացել, ի դեպ նկարահանման պահին էլ երկրորդ ավանի գլխավոր փողոցի ամբողջ երկայնքով վթարված խողովակից ջուր էր հոսում։ Դե եթե փորոստի պմեն, որ ջրի վարձը տվեք, էսա եւ այլն, թող ժամանակին էլ ջուրը տան կարգավորված, նորմալ ձևով։ Այստեղ էլ գիտեք, որ եթե մի օր ջուր չլի, այնա խոլերա է, դոմիկները։ Անգինա Ալավերդյանը եւս լսել է շուրջօրյա ջրի ապահովման մասին, սակայն իրեն ծորակն էլ ջրի առատությամբ չի փայլում։ Առավոտյան ժամը 7-ից 2-ն ենք ջուր ունենում, ասում է նա, ամենաշատը մինչև 3-ը։ Եկաջուրն էլ մեղմասած մաքուր չի լինում։ Ես զանգել եմ ջրմուղը իրանց տեղյակ եմ պահել, որ ջուրը արմնաջուրա գալի, կարող է ապրանք քանգել մեջը բասեինի, ասա ոչ, տրուբիկեց, այս ասի տրուբիկերը կապրոնի է փոխել են, ինչի պետք է տվել է, ոչ մի լուծում է չտվեցին, ինը ջուրը բաց է մարել, աղակին գնացել է, մաքրվել է, տպել է բոլ իմ թոշակի հաշվին։ Պարզելու համար քաղաքի ջրամատակարարման համակարգի ամբողջական պատկերը հարցումներ անցկացրինք տարբեր թաղամասերում։ Ես որ չունեմ, համաձայն չեմ, անձամբ մենք չունենք։ Ջրի որակն էլ բարելավվել, ջրի ջուր ունենալու ժամանակը հատվածնել, սակայն միանշանակ ոչ շուրջօրյա։ Ամփոփելով հարցումների արդյունքները պարզեցինք, որ շուրջօրյա ջրամատակարարմամբ ապահովված էին Վանաձորի կենտրոնական թաղամասերը, Քիմ գործարանի հարակից, Տավրոս և Պարոն թաղամասերը, իսկ օրում չհամակարգով գործում է մի շարք թաղամասերի ջրամատակարարումը։ Սրանից հետևություն, որ Վանաձորում ու հարակից համայնքներում ջրամատակարարումը ապահովված է մասնակի։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Ձյունաշոխ, այստեղ դպրոցի շենքը նորոգման կարիք ունի, իսկ մանկապարտեզ ընդհանրապես չկա։ Գյուղապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Մարզկենտրոն Վանաձորից 67 կիլոմետր հեռավորություն ունեցող Ձյունաշոխ համայնքում ղեկավարի խոսքով խնդիրներն այնքան էլ շատ չեն։ Գյուղն ունի 145 բնակիչ և 47 տնտեսություն։ Տապլուծում պահանջող խնդիրը ճանապարհների բարեկարգման անհրաժեշտությունն է։ Համայնքում չկա մանկապարտեզ և գյուղապետի խոսքով անհրաժեշտություն էլ չկա, քանի որ երեխաների քանակը քիչ է։ 30 տարվա պատմություն ունեցող դպրոցի շենքը նորոգման ենթակա է։ Համայնքը գազաֆիկացված չէ։ Դժվար չէ գուշակել, թե ջերուցում չունեցող դասասենյակներում ձմեռը ինչ անդրադարձ կունենա դասապրոցեսի վրա։ Խմելու ջուր ունայ, նմակապատերի կարի չկա, որտեղ պետք անվանը չլնի, դպրոցը մի քիչ դպրոցի խնդիր ունեց վերանալություն, տանիքը փոխել է ճամփորդ կարի նորմալա, ամա մեջի գոզերը վերանորոշելու, չէ մնացել նորմալա, ուրիշ բան չունեմ։ Ինչպես մյուս համայնքներում, այս համայնքում եւս գյուղացիները դժգոհում են կաթի մտերման ցածր գներից։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկություններ կարճատև դադարից հետո կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։Իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ։
իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի Արձային խորհրդի հետ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորի սեծանով, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութսրահների ցանցը, ինչպես նաև Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Գեղեցիկ շպիտը ձեր այցեքարտն է։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում հոկտեմբերի 29-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 11 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների. Դաշիրում գիշերը 4 ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը 8 ցերեկը կբարձրանա մինչև 12 աստիճան։ Սպիտակում գիշերը 5 ցերեկը մինչև 10, Ստեփանավանում գիշերային ժամերին կանխատեսվում է 8 ցերեկը կբարձրանա մինչև 8 աստիճան, Վանաձորում գիշերը 7 ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, Մայրաքաղաքում գիշերը 9 ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 29-ից 31-ին շրջանների զգալի մասում, նոյեմբերի 1-ին արևելյան շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ 29-ից 31-ին, նոյեմբերի 1-ին Լոռիում, Տավուշում և Սյունիքի նախալեռներում ձնախառն անձրև, երկուսին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Ինչպես տեղեկացրեցին Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոօթերևութաբանության և մոնիտորինգի պետական ծառայությունից, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճան, արևելյան շրջաններում 7-ից 9, Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Վրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալլարց ավտոճանապարհը 5:30-ից մինչև 8:30-ը բաց է մարդատար, իսկ մինչև 00:00 բեռնատար ավտոմեքենաների համար։ Երկրաշարժ է գրանցվել Պակիստանում, նախնական տվյալներով զոհվել է ավելի քան 365 մարդ և կան 2000-ից ավել վիրավորներ։ Ստորգետնյա ցնցման ուժգնությունը էպիկենտրոնում կազմել է 6-ից 7 բան։ Այսօր այսքանը, ամենայն բարի ձեզ, ցտեսություն։